Զորավար Անդրանիկը կանգնած է հայկական հերոսականության գագաթին։ Հայերն ամենուր նրան մեծ ցնծությամբ են դիմավորում։ Նրանք մեծ ուշադրությամբ ու հիացմունքով են ունկնդրում նրա յուրաքանչյուր խոսքը։ Իսկ նա այդ զինվորը, որը ցարական Ռուսաստանի կործանումից հետո անհավասար մարտեր էր վարում թուրքական բանակի դեմ, ունի ասելիք։ Այժմ նրա խոսքերը նույնքան հատու են, որքան նրա սուրը։ Գրված է եղել 1919 թվականի Washington Post ամերիկյան թերթի դեկտեմբերյան համարում։ Բարի օր։ Այսօրվա մեր բացահայտումների հերոսը հայանվանի ֆիդայապետ, հզոր զորահրամանատար, մեծ մտածող Անդրանիկ Օզանյանն է։ Անդրանիկ Օզանյանը դեռ Համիդյան ջարդերի ժամանակ ակտիվորեն մասնակցում էր Մուշի ու Սասունի հայկական գյուղերի պաշտպանական մարտերին։ Հերոսաբար հանդես է եկել Արաքելոց վանքի կռիվների ժամանակ, կռվել է Սասունում, Տարոնում, Վասպուրականում։ Մասնակցություն է ունեցել Արևելյան Հայաստանի Օսմանյան լծից ազատելու փրկության ծրագրին, կամուրջ եղել եվրոպական մի շարք երկրների հետ։ Անհատ, որ միայնակ պայքարել է հազարավորների դեմ, կենդանության օրոք արժանի կերպով չգնահատվելով ղեկավարների, բայց պաշտվելով ժողովրդի կողմից։ Ես կուզեի խոսել Անդրանիկ ֆենոմենի մասին, թե ով ինչի ծնվեց այդ պահին երկրագունդը, ճիշտ ժամանակին ճիշտ մարդիկ ա ծնում, եւ Անդրանիկը այն մարդն էր, որը կարծես ծնվել էր հենց այդ, ոնց որ ասենք Միքելանջելոն, ինչի ծնվեց հենց այդ պահին, այդ քաղաքում, այդ նույն ձևով իմ կարծիքով Անդրանիկը ծնվեց հենց այդ պահին, որտեղ գիտեք ինչ, հետաքրքիր բան կա, պահանջ գոյություն ունի։ Եթե մարդիկ որ մի բան պահանջում են, անպայման լինում է։ Մարդիկ պահանջեցին Անդրանիկին, ու ինքը ծնվեց, մեծացավ եւ այն տարիքում էր, որ մաքսիմում կարող ծառայեր այդ մտքին, այդ իրավիճակին, այսինքն տեսեք, ինքը հրեշտակային կերպար է ինձ համար, ոչ մի անգամ չի վիրավորվել, օրինակ։ Այդ ի՞նչ է, այդ ոնց է, որ այդ պատերազմների մեջ ոչ ինքը, ոչ իր ձիուն, ոչ մի գնդակ չի կպել։ Սա շատ լուրջ թեմա է, ես շատ կուզեի, որ ամբողջ աշխարհը Անդրանիկին ճանաչեր։ Անդրանիկի խոսքն անկաշկանդ էր ու միշտ հրամայողական, ձայն իշխանական եւ անհագորեն հզոր, հակառակ իր թովիչ քաղցրության։ Սքանչելի մանկական ծիծաղի հետ անհնարին ցասում ուներ, որպես ամպրոպային արամաստ։ Հախուրն ու հանդուգն իր վճռների մեջ հայ ժողովրդից, հայ շինականից դուրս աշխարում ոչինչ չէր սիրում։ Ավետիս Ահարոնյան։ Հայկական իրականության մեջ փաստացի հայերեն գրված եւ լույս ընծայված առաջին ռազմական կանոնադրությունը հեղինակել է Զորավար Անդրանիկը։ Աշխատությունը կամ կանոնագիրքը կոչվում է Մարտական հրահանգներ, որը ֆիդայապետը գրել է 1905 թվականին, տպագրել մեկ տարի անց Ժնևում։ Այստեղ մանրամասն ներկայացված են, թե քանի հոգուց պետք է բաղկացած լինի մարտական խմբերը, ինչպիսի հատկանիշներով պետք է օժտված լինի հայդուկը, ինչպես պետք է վերաբերվի հաղթանակի հետ, ինչպես պատսպարվի անտառում, Զորում ու Լեռներում։ Նրա ճանապարհը հեշտ չի եղել։ Կռվելով ու պայքարելով ամենակարևոր մարտերում, մաքարելով, ազգի շահն անձնականից վեր դասելով, այնուամենայնիվ Անդրանիկ Օզանյանը հանդիպել է բոլշևիկների ու որոշ ղեկավարների չարակամության ու դավաճանությանը, ստիպված լինելով հեռանալ հայրենիքից և բռնել օտարության ճամփան։ Զորավարն Արևելյան Հայաստանի ղեկավար կազմի հետ անհաշտություններ ուներ։ Որոշ տվյալներ փաստում են, որ դրանց պատճառը թուրքերի հետ հաշտության պայմանագրի բացառումն էր Անդրանիկի կողմից, որովհետև նա լավ էր ճանաչում թշնամու էությունը, հասկանում էր, որ աղաչանքով խաղաղության հասնել հնարավոր չէ։ Ուստի նրա եւ կառավարական թևի միջև եղած լարվածությունն օրեցօր մեծանում էր, ինչն էլ ստիպում է մեծանուն զորավարին հեռանալ Հայաստանից։ 1919 թվականի ապրիլի վերջերին Զորավար Անդրանիկը մեկնմիջ թողեց Հայաստանը եւ հեռացավ այն հողից, այն հայրենիքից, որի համար կռվել էր 30 տարի շարունակ, որի համար նա տվել էր ամեն ինչ։ Ես գտնում եմ, որ Զորավար Անդրանիկի հեռանալը այդ պահին արդարացված էր, որովհետև Հայաստանում կարող էր սկսվել քաղաքացիական բախումներ, քաղաքացիական կռիվներ, եթե Զորավարը շարունակեր մնալ եւ պնդեր իր սկզբունքների վրա, պնդեր իր
ուրեմն կարծիքը, իսկ զորավարի կարծիքը, զորավարի դավանանքը այդ օրերին զգալիորեն տարբերվում էր Հայաստանի Հանրապետության վարիչների դիրքորոշումից։ 30 տարի զորավար Անդրանիկ Նահիու սոսկումի մեջ էր պահում թշնամուն։ Ուստի եւ հանդիսանում էր խանգարող հանգամանք ու խոչընդոտ թուրք-հայկական հարաբերության իբր կայունացման համար։ Բաթումիում կնքված հաշտության պայմանագրից հետո, որը փաստացի նշանակում է նաև իր գործունեության դադարեցումն ու կասեցումը, Անդրանիկը բարկացած մի նամակ է հղում Թովմաս Նազարբեկովին նեղսրտելով, որ դարձյալ ստրուկի շղթան հայերն առան իրենց պարանոցին։ Զորավարն իր հողի վրա իրեն զգում էր ավելորդ, որովհետև պատերազմի ավարտից հետո նրա գործողությունները համարվում էին օրինազանցություն։ Մինչդեռ մեծ զորապետը փորձում էր Հայաստանն ազատագրել թուրք թշնամիներից, բացելով Սյունիքից Արցախ ճանապարհը։ Մի հոդված էլ կար, սա շատ կարևոր է, կարծեմ 4-րդ հոդվածն էր, որը վերաբերում էր ստեղծվելիք Հայաստանի զինուժին։ Ըստ այդ դաշնագրի, Հայաստանի Հանրապետությունը պետք է ունենար 1200 հոգուց բաղկացած բանակ, Թուրքիայի դաշնակից բանակ 1200 հոգի։ Իսկ մնացյալ զինված խմբավորումները հրճակվում էին հրոսակա խմբեր, բանդաներ, ենթակա լուծարվելու կամ հանձնվելու թուրքերին։ Այսինքն սա ուղղակի վերաբերում էր զորավար Անդրանիկին, իր զորամասը 4000-ից ավելի էր այդ պահին։ Իբր թուրքերը այս կերպ էին որոշել ձեռք գցել իրենց հոգեառին, որի անունը 30 տարի սոսկում էր պատճառում իրենց։ Սա շատ արագ զգաց, հեռատես էր Անդրանիկը։ Որոշեց վերջին լավությունն էլ անել նորաստեղծ Հայաստանի վարիչներին, ասաց. Ձեր կնքած դաշնագիրը ես հարկ չեմ համարում ինձ համարել օրենք ընդունել։ Դուք արևելահայեր եք, ես արևմտահայ։ Մարդ ղրկեցեք, որպեսզի ընդունի Դիլիջանը, հանձնեմ եւ դուրս գամ ձեր երկրեն, որպեսզի ձեզ համար նեղություն չլամ։ Այսինքն, որպեսզի թուրքերը ձեզ չնեղեն, որ ստորագրել եք, բայց չեք կարողանում ինձ զինաթափել։ Իսկ ես չեմ զինաթափվի։ Եթե զինաթափեմ, բայց ես իմ արևմտահայ զինվորների ճակատագիրը, բա 30000 գաղթականության ճակատագիրը ինչպես պիտի լինի։ Մի անգամ բացառիկ սաստկությամբ իմ մեջ որոտած սրբազան մի ինվզում դեպի այն բուց շարքայինները, միջակ ու շիլ շեֆերը, որ շղթայազերծեցին իրենց պղտոր կրքերը, լարեցին դավադրանքի ոստայիններ ազգային փառքը խեղդելու ստի ու զրպարտության թնջուկի մեջ։ Անդրանիկը, լույսի պես արդար ու իմաստուն մեծությունը։ Զորավարի դեմ բարձրացած ստոր ու կեղծ ալիքի վերաբերյալ այսպես է արտահայտվել գրող, հասարակական գործիչ Հրաչ Զարդարյանը։ Թեև բոլորն են գիտակցում զորավարի ներքին ուժը, հմտություններն ու ռազմավարական գիտելիքների չափը, սակայն քչերն էին նրա հետ նայում մեկ ուղությամբ։ Քչերն էին կիսում նրա ազգափրկիչ նկարտումները, ինչի պատճառով Անդրանիկը չէր կարողանում խիզախել այն չափով, որքան իրապես ունակ էր։ Սա զայրացնում ու բարկացնում էր քաչ հայդուկապետին, բայց նրա հայրենիքի հանդեպ ունեցած աներևակայելի սերն ու նվիրումը երբեք չէին հայտնվում ճանապարհին մատուցվող թակարդներում։ Զորավար Անդրանիկի գործնական բացառիկ կարևոր մի ժամանակաշրջան վերաբերվում է 1917-18 թվականներին, երբ նա կարող էր փոխել հայոց պատմության ճակատագրի ընթացքը, կարող էր այդպես լինել, կարող էր հայոց սարդարապատը տեղ ունենալ 1918 թվականի փետրվարին Էրզրումի մատույցներում, Էրզրումի պատերի տակ։ Զարմանալի բան է, որ այդ ժամանակ զորավար Անդրանիկին ավելի շատ խանգարողներ կային, քան օգնողներ, եւ այն խոստումները, որ տվել էին ազգային իշխանությունները Էրզրում անհրաժեշտ քանակի զորք, զինամթերք հասցնելու, ոչինչ տեղի չունեցավ։ Զորավար Անդրանիկը շատ քիչ ուժերով մնաց Էրզրումում եւ եղած ուժերը զարմանալիորեն չկռվեցին։ Զորավարը, կարելի ասել, նույնիսկ ինքը արդեն այդ անպատվությունը չտալով ինքն էր մահ, կարծես թե տենչում Էրզրումի պատերի տակ։ Անդրանիկ Օզանյանի կենսագրության հերոսական դրվագներից մեկը Սյունիքի ինքնապաշտպանությունն էր, որին պետք է հետևեր արշավանքը դեպի Արցախ։ Թուրքերը, լսելով, որ Անդրանիկը շարժվում է Շուշիի կողմ, խուճապի են մատնվում։ Նրանց մեծ մասը պարզապես փախուստի է դիմում։
Այդ արշավանքը մեզ համար կարող էր դառնալ իսկապես ճակատագրական։ Զորավարն անպայման կմաքրեր Շուշին թուրքական հերոսակներից, եթե ճանապարհին չհանդիպեին բրիտանական զինվորական առաքելության ներկայացուցիչները եւ սպառնալիք չներկայացնեին։ Ըստ որի, եթե Անդրանիկը փորձեր մտնել Շուշի, ապա կայանալիք վեհաժողովի ժամանակ այդ քայլը ծանր հետևանքներ կունենար հայկական հարցի համար։ Անդրանիկը հայտնվեց մեծ ընտրության առջև։ Ի վերջո, անձնական գաղափարը զոհելով ընդհանրական ազգային շահին եւ վերադարձավ։ Այդպես էլ չավարտելով ծրագրած մեծ գործը։ Սյունիքի ապահովությունը, անառիկությունը ապահովելուց հետո, երբ որ սկսեց Նուրի Փաշան ցինիկ թռուցիկներ ուղարկել Սյունիքի բնակչությանը, որ հանձնվեք, օրեր առաջ մենք կոտորել ենք Բաքվի 30,000 հայությանը, ջարդել ենք ձեր զինուժը, նույնը կանենք Սյունիքի հետ, եթե չհանձնվեք, որպեսզի այդ թռուցիկները իրենց ազդեցությունը չունենան, խուճապ չառաջացնեն, Անդրանիկը շարժվեց դեպի Արցախ։ Տեղ գյուղից մեզ քաչ հայտնի իջավ Բերձորի միջանցքով Զաբուղի կիրճեր կոչվում։ Եվ հրոսակ առ հրոսակ ջարդելով մաքրեց մինչև Արցախ տանող ճանապարհը, բացեց, այլևս բաց էր Սյունիք Արցախ ճանապարհը։ Եվ Շուշիի մատույցներում Բաքվից բրիտանական առաքելությունը պատվիրակություն ուղարկեց, այսպիսի պայման դրեցին, զորավար, մեծ պատերազմ ավարտվել է, բոլոր զորքերը հաղթանակած բանակների կանգնած են ընտեղ, երբ որ հնչեց զինադատարի կոչը, միայն դու ես կոտորելով գնում, հիմի 19 թվի փետրվարին պիտի Փարիզում լինի հաշտության վեհաժողովը, հաղթողները պիտի աշխարհը բաժանեն։ Եվ եթե հայկական հարցը ողբերգական լուծում ունենա, պատճառը դու պիտի լինես, որտեվ դու միակն ես, որ ամբողջ համաշխարհային պատերազմի մեծ ու փոքր գործիչների մեջ չես ենթարկվել հաշտության զինադադարին։ Երկու գիշեր այդպես մտածմունքի մեջ լուսասրեց Անդրանիկը, ինչպես 30 տարի ես իմ կյանքը դրել եմ իմ երկրի, իմ ժողովրդի ազատագրության համար, հիմի ես պիտի պատճառը լամ։ Եվ վերցնելով գոնե անվտանգության երաշխիք, վերադարձավ Սյունիք, զորամասը շուրջ տվեց Սյունիք։ Եվ պետք է հաշվի առնենք, այս ամենի արդյունքում Սյունիքը գոնե մնաց հայկական, Արցախում Անդրանիկի ահից մասսայական ջարդեր չհանդգնեցին թաթարներն ու թուրքերը սանձազերծել, գոնե մնաց հայաբնակ։ Անդրանիկը ոչ միայն պայքար էր մղում թշնամու հրոսակների դեմ, այլ նաև հետևողական էր այն հայերի հանդեպ, որոնք ինքնապաշտպանություն իրականացնելու փոխարեն զբաղված էին Պարենի ու Զենքի վաճառքով ու հարստանալով։ Նա նույնիսկ խնդրում է իրեն թույլատրեն մահապատիժ կիրառել ոմանց նկատմամբ, սակայն կառավարությունը մերժում է, պատճառաբանելով, որ բանակը պետք է լինի պետության ամենաժողովրդավար օղակը։ Անդրանիկ Թորոսի Օզանյանը ծնվել է 1865 թվականի փետրվարի 25-ին Արևմտյան Հայաստանի Շապին Գարահիսար քաղաքում։ Ազգանունը կապված էր նախնիների բնակավայրի Օզան գյուղի անվան հետ, իսկ Անդրանիկ են կոչել տան առաջին Արուս ավակը լինելու պատճառով։ Նրա մանկությունը հեշտ չի անցել, 1 տարեկան հասակում կորցրել է մորը, նրան մեծացրել և խնամել է քույրը Նազելին։ Շապին Գարահիսարցի, իհարկե Հյուսնի ընտանիքում է ծնվել, մեծ զորավարը, Անդրանիկը բնածին ստրատեգ էր, ասում են, չէ, դա փաստ է, որ առաքելոց վանքի կռիվը, դա միջազգային համաշխարհային զինվորական ռազմական գործերից է, կռվել 6,000 հոգու դեմ, մոտ 20-25 օր շուրջ, այդպես եւ երկու զոհ տալ, 36 մինչեւ 40 հոգի են, տարբեր գրքերում տարբեր է ասվում քանակը, դա կարևոր չի, այդքան ասենք ենթադրենք 40 հոգու 6,000 հոգու դեմ կռվեց եւ երկու զոհ տաս, այդուհանդերձ Անդրանիկը ասում է, որ իր ամենա ուրախ օրը եղել է Գոմերի կռիվը, Գոմերը ուրեմն Մշո Սուրբ Հովհաննես եկեղեցուտական գյուղերից է, Գոմերի կռիվը, որտեղ ասում է 17 հոգով, որոնցից երկուսը կին էին, խրամատներ էին փորում եւ մի քահանակար հոգեվորական, ուրեմն 17 հոգով կռվեցին 1800 թուրք եւ քուրդի դեմ, որից 1500-ը 1800-ից 1500-ը կանոնավոր բանակից էին եւ հաղթող դուրս եկան կասում։ Ողբերգական մանկություն, փառահեղ երիտասարդություն, դավադրություններ,
սրպարտություններ։ Բազում ամպեր են կուտակվել ու ծրվել նրա գլխավերևում։ Ամեն ինչի համնարել է Շապին Գարահի Սարցի քաջ հայդուկապետը, կերտելով իր մաքարման ու փառքի ճանապարհը, նվիրվելով ազգափրկության վեհ գաղափարին ու գործին։ Շապին Գարահի Սարում մի օր երեկոյան Անդրանիկի հայրը տուն վերադարձավ ամբողջովին արյուն լվա։ Անդրանիկը տակավին շատ երիտասարդ ոչ մեկի մոտ բողոքի համար չգնաց, ոչ-ոչի չկանգատվեց։ Նույն օրը հենց թուրքի թաղում ոչրագործին զարկեց մի հարվածով, թուրքը ընկավ անշնչացած։ Եվ սա դարձավ երիտասարդ Անդրանիկի ու հետագայում նաև նշանավոր զորավար Անդրանիկի կյանքի սկզբունքը, չարագործին պատժել անմիջապես ու դաժանորեն։ Անդրանիկը լինելով խիստ ու աննկուն անհատ, միևնույն ժամանակ շատ զգացմունքային էր։ Կարող էր հուզվել, ոգևորվել մի չնչին բանից։ Նա նաև գիտեր լավ ոգևորել իր զինակիցներին։ Պատմում են, որ մի անգամ, երբ իր զորքի մեջ հանդիպել է 14-ամյա մի պատանու, շարքից դուրս է բերել տղային, դրել զինվորների ուսերին ու հորդորել. Երբ այս ցեղը կրնա այսպես մանուկներ ղրկել ռազմաճակատ, վստահ եղեք, որ մեր ազատությունը մոտ է։ Բավական է մեր նահատակներ ու բարոյական ուժը։ Մենք կհաղթենք, մենք մենակ ենք, բավական է այդ մենակությունը, որ մեր թուլությունը զենք ու պողպատ հագնի։ Դիմադրենք ու չթողունք, որ թուրքը մտնե մեր արյունով որոքված դաշտերը։ Ճակատագիրը նրա համար ևս մի ողբերգական դիպված էր պատրաստել։ Մայրական Բերգրանքից սուրկ 17-ամյա երիտասարդը ընտանեկան սերն ու ջերմությունը զգալու, վայելելու հույսով որոշում է ամուսնանալ։ Սակայն ապագա զորավարի երջանկությունը երկար չի տևում։ Ամուսնությունից ընդամենը 1 տարի անց մահանում է թե նրա կինը, թե նորածին որդին։ Հետագայում Անդրանիկի ամուսնության հարցն անընդհատ քննարկման թեմա էր շատերի կողմից, որովհետև հայդուկների օրենքն արգելում էր ֆիդայինների ամուսնությունը։ Այնուամենայնիվ, հայտնի են որոշակի փաստեր նրա անձնական կյանքից, և շատ հստակ երևում է, որ Անդրանիկ զորավարը եղել է ընտանիք կազմելու, սերունդ ու ժառանգ թողնելու կողմնակից։ Այս դեպքից հետո Անդրանիկ ամուսնության որոշում է կայացնում նաև 1916 թվականին Վահան Փապազյանի հարսանիքի ժամանակ հանդիպելով մի գեղեցիկ օրիորդի։ Խորհրդակցելով Հովհաննես Թումանյանի հետ Անդրանիկ ամուսնության առաջարկ է անում աղջկան։ Վերջինիս ոգևորված պատասխանը չի ուշանում, չէ՞ որ այդ առաջարկն ազգային հերոսի, հայ ժողովրդի սիրելի ու ընդունված զորավարի կողմից էր։ Այս համարձակությունը սթափեցնում և մտահոգում է Անդրանիկին։ Ընդամենը րոպեներ անց մի երկտող է գրում նրա, հորդորելով մոռանալ զրույցի մասին։ Հայրենիքի գինը հասկացող մեծ զորավարը գիտակցում էր նաև ազգի շարունակությունն ապահովելու կարևորությունը։ Չէ՞ որ հենց ազգի անկոտրում, քաջ ու խիզախ զավակները պետք է իրենցից հետո սենուտներ թողնեին, մեծացնելով զարմը, գերդաստանը, նպաստելով իրենց բարի ու հայրենանվեր տեսակի տարածմանը։ 1921 թվականին Բուլղարիայում բնակվող իր քրոջը Նազելիին Անդրանիկը նամակ է գրում, որտեղ հայտնում է իր երկրորդ անգամ ամուսնանալու ցանկության մասին։ Քույրը դարձյալ անցնում է գործի, ուղարկելով նրան Նվարդ Քյուրքչյանի լուսանկարը։ Անդրանիկը հավանություն է տալիս։ Նրանց բսակադրությունը կայանում է նույն թվականին Ֆրանսիայում, Փարիզում։ Սակայն այդ ամուսնությունից զորավարը երեխաներ չի ունենում, բայց կա մի մութ պատմություն, որ մինչ այժմ գրեթե չի բարձրաձայնվել։ Պարզվում է, Անդրանիկ Օզանյանի ոչ ամուսնական սիրուց ծնվել է մի երեխա, որի մասին տեղեկությունները պահվել են խիստ գաղտնի։ Ես Անդրանիկի ծորնուհին եմ։ Իմ տատիկիս մաման Աստղիկը Անդրանիկի աղջիկն է։ Ես ինչ եմ հիշում, ես էլ փոքր էի, 3-4 տարեկան էի։ Ես տատի էի իրան ասում, գալիս էր նստում էր նետ ոտերը, կծքում էր տակը, նստում էր, ես իրեն շմ մազերը քիպ կապած, երբեք սենյակից դուրս չէր գալի, մինչև մազերը քիպ կապած չէր լինում, և նստում էր, մեկ էլ նստում էր, տատին երբեք չէր ժպտում, նստում էր սենց ու Անդրանիկ, Հրավար ու սենց աղրծուկները գնում են։ Ես մոտիկան միաս մի տա, ինչ ես երկում, ինձ էլ սովորած, ինձ էլ սովորած, ասում էր հաբալ ես, մի օր։ Ես զգում եմ, ես հիմա եմ նոր հասկանում այդ աչքերի թաղցը, որ ինքը երբեք էլ չի ժպտացել, միշտ լիացում էր, հիմա եմ նոր ամենը հասկանում, որտեղ արդեն մեծացել եմ, երևի գիտեմ ինչ հանշանակում սիրել, բաժանվել և այլն,
Հայը լինի Տաջիկաստանում, Կովկասում, թե Պարսկաստանում կամ այլտեղ, մեկ է։ Նա իր կյանքը պահպանելու մեկ միջոցը միայն ունի՝ մեկ պաշտպանը, անալսենքն ու զինավարժությունն է։ Հայդուկները հավաքում են ժողովի և որոշում են հայդուկապետ ընտրել Սևաստացի Մուրադին։ Առաջինը հենց ինքն է հրաժարվում, Սևաստացի Մուրադը, ասելով, որ մեր մեջ մեկը կա ամենաարժանավորն է, եւ դա քննության առարկա չէ, դա իհարկե զորավար Անդրանիկն է։ Երբ որ մենք մի տեղ ենք գնում, ուրախ, կայտար, հրացաններ ուսերից գնում ենք, Անդրանիկը դիտում է, կշռում է, չափում է։ Ուզում ենք վերադառնալ այդ տեղը, ոչ մեկը չեն հիշում, Անդրանիկը հիշում է։ Ուզում ենք դիրք բռնել ճակատամարտ մղելու համար, Անդրանիկը ամենից նպաստավոր դիրքն է բռնում, ամբողջ օրը կռիվ ենք անում, ամբողջով հրացաններից հետ ենք ու գիտենք, որ մեր բռնած դիրքը ամենանպաստավորն է։ Ահա թե ինչու մենք պարտություն չունենք, ասում է Սևաստացի Մուրադը։ Իսկապես Անդրանիկը այդպիսին է եղել, ռազմական գործի մեծագույն հանճար, ռազմական գործի իսկապես մեծ երևույթ մեզանում, ու միևնույն ժամանակ շատ արդարադատ։ Իրեն հարգել են թուրքերը, ադրբեջանցիները, քրդերը, ինչու՝ երեխա չի մորթել, կնոջ վրա ձեռք չի բարձրացրել, եթե հաղթում էր, հաղթում էր արդարադատ, արդար ու ազնիվ կռվում, ու երբեք պարտություն այս մարդը չի ճանաչել։ Անդրանիկ զորավարն այն անհատներից էր, որ հայտնվեց հայ ժողովրդի համար ամենաօրհասական ժամանակահատվածում եւ իր սխրանքով, իր կատարած գործի կարեւորությամբ կարողացավ վերականգնել մի ամբողջ ազգի արժանապատվություն։ Նա դարձավ երկար դարեր պետականությունից զրկված ժողովրդի զորավարը։ Չկար կենտրոնացված միասնական պետականություն, չկար միասնական բանակ։ Ահա այս հանգամանքներում ասպարեզ եկավ նա, գլխավորելով ժողովրդի ազատագրական պայքարը։ Անդրանիկը առհասարակ իր վարած մարտերում ոչ մի պարտություն չի կրել, և կարող եմ այդ մարտերից մեկը ներկայացնել Առաքելոց վանքի կռիվը, որ 37 ֆիդայիներով Անդրանիկի գլխավորությամբ կարողացան շնորհիվ Անդրանիկի խելամտության եւ հնարամտության դուրս գալ Առաքելոց վանքի շրջափակումից, մոտ 1 ամիս շրջափակված լինելով։ Շրջափակված էին 6000 հոգանոց թուրքական, մինչև ատամները զինված պետական կանոնավոր բանակի կողմից։ Երբ առած ձյուն էր տեղացել, կարգադրում է ամենավարժ թուրքալեզու իմացող ֆիդայիներին դուրս գան և զբաղեցնեն թուրքական բանակին, որպեսզի նրանք կարողանան սպիտակ սավաններով փաթաթված լքեն վանքը։ Եվ այդպես էլ եղավ, մինչև թուրքերը հասկացան, որ մեր հայերն են իրենց հետ զրուցում, մերոնք արդեն բավականին հեռացել էին, ընդամենը 2 զոհ տալով, իսկ թուրքական բանակից մոտ 1800 թուրք է սպանվել։ Զորավար Անդրանիկի կենդանության ժամանակ արդեն իսկ նրա շուրջ հյուսվում էին զանազան պատմություններ, լեգենդներ, գրվում նրա քաջությունը նկարագրող ազգագրական բազմաթիվ երգեր։ Անդրանիկը այնքան հզոր է եղել և օրինակելի հերոս է եղել, որ անտարբեր չէին կարող անցնել և երգերը ձոնել են Անդրանիկի մասին։ Իհարկե պետք է ստեղծագործեին Անդրանիկի մասին երգեր։ Ու տեսեք, արդեն երկրորդ դար Անդրանիկից հետո դեռ նրա երգերը ընդունվում է, երգում ենք, բոլորը սիրում են Անդրանիկի երգերը, և ինչպես կարելի է Անդրանիկը մի լեգենդ է, որ հայ ժողովուրդը պետք է նրանից քաղի ամեն մի լավը, գրեթե նա վատը չի ունեցել, բայց մենք մեր մատաղ սերնդին պետք է դաստիարակենք Անդրանիկի ոգով։ Ով դու անմահ քա զորավար, հայոց պարծանք դու Անդրանիկ, քեզ պես չի ծնել ամեն դար, ազգի հերոս քաջ Անդրանիկ։ Անդրանիկի մեջ կենդանի մարդ փնտրել է անիմաստ է։ Անդրանիկ ոգի է, ոգի է։ Անդրանիկը ոգի է, որը ոչ մահանում է ընդհանրապես, ոչ էլ ծնվում է երբևէ, առաջանում է մի տեղ և շարունակում է մնալ, այդ ոգու մասին է երգ, Անդրանիկ մարդու մասին չի, իսկ ոգու մասին, որը քեզ ոգևորում է, քեզ տանում է առաջ,
տանում է ծշնամուն սպանելու, տանում է հայրենիքը ազատագրելու, պիտի երկեր լինեն եւ բազմաթիվ երկեր պիտի լինեն։ Ժամանակներ եղան, երբ Զորավար Անդրանիկի մասին երկերը Հայաստանում դարձան արգելված։ Դրանք խորհրդային երկաթե վարակույրի տարիներն էին, երբ ազգային ամեն արժեք կողպված էր ու արգելված, հատկապես այն վառ անհատների կենսագրական պատումները, որոնք եղել են ազգային զարթոնքի իսկական խորհրդանիշ։ Անդրանիկ Զորավարն այդ խորհրդանիշներից էր։ Իմ մոսան այսօրվա եւ ամբողջ հաջողությունը ձեր գործունեության այն է, որ գտնվում ենք Սուրբ Սրբատուն Անդրանիկի թանգարանում։ Իմ կարծիքով ինչքան հայեր կան, Անդրանիկն է փրկել, ինչքան էլ ծնվեն, Անդրանիկ չի լինի, որովհետև Անդրանիկին Աստված է ծնել եւ զուր չէ իմ զույգերից Անահիտ եւ Անդրանիկ անունները։ Ես այս թանգարանին Անդրանիկի անունով նվիրել եմ այս երգը։ Դարի սարդին հերոսական մարգարուն, սասնասրբաս հուրբ հերոս Անդրանիկ, սրտից սերներ ազգիդ միաբանություն, դյուցածնատան իմաստուն քաչանդրանիկ։ Վիդայական շարժման Զորավար Անդրանիկ թանգարանը բացվել է 2006 թվականի սեպտեմբերի 15-ին։ Երբ մենք սկսում էինք մեր նախապատրաստական աշխատանքները, բնավ կասկածություն էինք, որ թանգարաններով հարուստ մեր Երևան քաղաք, քաղաքին պետք է նաև մի այսպիսի թանգարան, որը կարողանար լուսաբաներ մեր հայ ազգային ազատագրական շարժման հերոսներին, նրա փառահեղ էջերը եւ Զորավար Անդրանիկի, նրա համախոհների եւ նրանց կյանքն ու գործունեությունը։ Ինչ որ ներկայացված է այստեղ, մենք բերել ենք Վառնայից, հենց իր տանից։ Այս ամբողջը մեզ նվիրել է նրա հորեղբոր թոռ Պերճ Օզանյանը, որը շատ խնամքով պահպանել էր այս բոլորը, սկսված նրա թրից, թուրը գիտեք, թուրը 6 թուր է ունեցել ինքը, որից 3-ը գտնվում է պատմության թանգարանում, 1-ը գտնվում է մեզ մոտ, իսկ այն 2-ի ճակատագիրը մեզ հայտնի չի, թե դրանք որ են։ Անդրանիկ Օզանյանի վարկերպարն իր դրսևորումն է գտել նաև հայ գրականության անմահ էջերում։ Իդեմ բանաստեղծներ եւ գրողներ Սիամանթոյի, Շիրազի, Վահան Թոթովենցի, Համաստեղի, Ստերո Խանզադյանի եւ հատկապես Խաչիկ Դաշտենցի։ Քիչ չեն նաև Անդրանիկ Զորավարի քանդակները։ Կամերային քանդակի սկզբունքներով մի հիանալի արձան է կերտել Լևոն Մուրադովը, տեղադրելով այն Փարիզի Պերլաշեզի գերեզմանոցում։ Այն ներկայացնում է Անդրանիկին՝ ձիուն հեծած, պատրաստ մարտի, կանգնած մի ժայռաբեկորի վրա։ Անդրանիկի քանդակը տեղադրված է նաև Բուլղարիայի Վառնա քաղաքում, Երևանում, Գյումրիում, Արտաշատում եւ այլուր։ 1999 թվականին Մալաթիա Սեբաստիա համայնքում Զորավարի ծննդյան օրը փետրվարի 25-ին տեղադրվեց նրա հուշարձանը, որը քանդակագործ Ռաֆիկ Սարգսյանի աշխատանքն է։ 2002 թվականին տեղի ունեցավ Անդրանիկ Զորավարի երկրորդ քանդակի բացման արարողությունը Արա Շիրազի հեղինակմամբ Տիգրան Մեծ Պողոտայում։ Քանդակն ունի գեղեցիկ, մոնումենտալ տեսք։ Զորավարը հեծած է երկու տարբեր նժույգների, որոնք խորհրդանշում էին Արևելյան Հայաստանն ու Արևմտյան Հայաստանը։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Աժանե հիշատակ Իլիչ Գուրգենի Բեգլարյանին, թանգարանի հիմնադիր տնօրենին եւ նրա տիկնոջը Ժորժետա Առաքելյանին, որ այսօր հերոսաբար պահում պահպանում է այս թանգարանը, որի տնօրենն է, եւ շատ սիրով միշտ ընդունում է բոլոր հյուրերին, բոլոր այցելուներին եւ կարողանում է մեծ աշխատանք ծավալել մեր զավակների, մեր սերնդի հայրենասիրության դասյարակման գործում։ Հայ ժողովրդի համար Անդրանիկ Օզանյանի կերպարը եղել է գնահատված ու պաշտված։ Նրան երբեմն աստվածացրել են, համարելով հայոց երկնակամարում ճախրող ամենահամարձակ ու զորեղ արծիվը։ Բռնակալ տիրապետողների դաժան բռունցքի տակ դարերով կգաց հայ ժողովուրդը Անդրանիկի մեջ տեսավ իր վրիժար ու բազուկը, նույնիսկ թշնամին, արյուն ռուշտ ու վայրակ, պատկառանքով ու զսպված հիացմունքով կրկնեց անունը՝ հայ հերոսի։ Ինչպես հրաբուխն է ժայթքում լեռան անդնդախոր արգանդից, այդպես էլ Անդրանիկը ժայթքեց հայ ժողովրդի սրտից։ Այսպես է նրան բնութագրել Վարդգես Ահարոնյանը։ Անդրանիկը ինձ համար որպես անհատ չի, ինքը ներկայացնում է ամբողջ իրավիճակը, հոգևոր, մշակութային, մարդկային, պատմական, այսինքն այնքան բան կա իր մեջ, որ
դա ասել Անդրանիկ Օզանյան ինձ համար քիչ է, դա մի ողջ էպոխա է, եւ ամենակարևոր, ամենապայծառ դեմքերից մեկն էր, որը ոչ մի ձևով չվաճառվեց, այսինքն պահպանեց իր ինքնությունը եւ մնաց որպես սիմվոլ, ինձ համար սիմվոլ է ինքը Անդրանիկը, հա, ինքը շատ մեծ է, քան մի մարդը։ 1918 թվականին, երբ Անդրանիկը գլխավորելով կամավորական զորքը պետք է մեկներ Կարին, հայոց ազգային խորհրդի նախագահ գրող Ավետի Սահարոնյանը համբուրելով նրա ճակատը դիմում է զինվորներին։ Նայեցեք, որ այս ճակատը երբեք գետնին չհասնի։ 30 տարի այդ ճակատը աստղերին է դիպչած։ Չլինի, որ այսօր գետին հպե։ Ես հպարտանում եմ, որովհետև Սեբաստիան Նահանգի կողքի գյուղերում են իմ հայրիկը ծնվել եւ Անդրանիկ զորավարը։ Հայրիկս իհարկե մի քիչ ավելի ուշ Անդրանիկ Զորավարը ծնվել է Շապին Քարայսար, Շապինանդ էին ասում իրան, Շապինանդ, իսկ մերոն Կամարակ գյուղում, այսինքն ոնց որ Էջմիածին, Արմավիր, այսքան մոտիկությամբ, Սեբաստիան Նահանգին։ Իմ հպարտությունն է, իմ կարծածել եմ շատ իր մասին, լսել եմ իր զինվորներից, երբ փոքր տղա էի, որ պատմում էին ինչ մարդ էր, չկար ներում դավաճաններին, չկար, ամբողջ կյանքը ասում ես քարի վրա եմ քնել, քարը գրկած եմ քնել, անտառում եսին ոչ թե ինչ խոտերի վրա, այդպիսի կյանքով ապրած մարդ, եւ թուրքերը իզուր չէր, որ սարսափում էին նրանից, Անդրանիկ բարից էին սարսափում։ Զորավար Անդրանիկը ոչ միայն իր ազգի, հողի ու հայրենիքի նվիրյալն էր, այլ նաեւ հավատարիմ էր իր զինակիցների հանդեպ։ Մի անգամ, երբ նրան հարցրել են, թե որոնք են իր կյանքի ամենաողբերգական դիպվածները, Զորավարը պատասխանել է. «Առաջինը զավակիս մահվան լուրը լսելն էր, երկրորդը Գևորգ Չաուշին»։ Սասնա ճյուղերից մեկում մի աղջիկ բողոքով գալիս է Զորավարի մոտ, Անդրանիկի մոտ, եւ ասում է, որ «Չոփուրավոն հետիս է ընկել»։ Այսինքն հետապնդում է, սիրահետում է, իսկ աղջիկը չի ուզում, որովհետև տղան շատ տգեղ է եղել, դրա համար չոփուր են կոչել, ու քանի որ բոլոր տներում չէ, որ հայելի կար, Անդրանիկը պատվիրում է մի հատ հայերի բերել, երբ որ հայերին բերում են ու չոփուր ավոն տեսնում է, թե ինքը ինչ արտաչին ունի, ներողություն է խնդրում եւ աղջկան այլևս չի անհանգստացնում։ Իր սկզբունքներին մինչև վերջ հավատարիմ հայը բոլոր իրողություններն ու դեպքերը զննում էր նախ մարդկային, բարոյական տեսանկյունից։ Կյանքում, թե կռվի ժամանակ, առօրյայում, թե պայքարի թեժ պահին, նա ուշադիր ու սրատես էր բազեի պես։ Նրբանկատ ու խորագետ էր եւ աննկուն արյուծի նման։ Սա էր նրա բազում հաղթանակների երաշխիքը։ 1918 թվականի ամռանն Անդրանիկն իր զորքով հանգրվանել է Սիսիանում։ Ժամանակները եղել են սարսափելի՝ կռիվ, սուկ, մահ ու վիշտ։ Ոչ ոք ամուսնանալու, ընտանիք կազմելու մասին չի մտածել։ Նույնիսկ պսակադրության արարողությունն անցկացնելու եւ խնամախոսության համար մարդ մնացած չի եղել։ Անդրանիկը խիստ մտահոգվել է։ Այս հայությունն ինչ է, պիտի վերանա։ Թուրքի ուզածն ինչ է, ջահելներին պիտի պսակենք, ամուսնանալն էլ պարտք է ազգի առաջ։ Հայությունը չի կարող մեռնել, հայի ծառը պիտի ճուղ տա, պտղվի։ Այդ ծառը հիմա դուք եք, հավանեք իրար, հարմարվեք, զույգեր կազմեք, ես ձեզ ծնող, հարսնախոս, քավոր ու քահանա, ես ձեզ պսակող։ 1927 թվականի օգոստոսին Կալիֆոռնիայում հոգին ավանդեց մեծ ֆիդայապետը, հայ ազգի գերագույն զորավարն ու հրամանատարը, նվիրյալ զավակը։ 1928 թվականի հունվարին նրա աճյունը փոխադրվեց Փարիզ, իսկ 2000 թվականին այն տեղափոխվեց հայրենիք, վերաթաղվելով Եռաբլուր Պանթեոնում։ Այժմ նա, որպես հոգևոր հայր, հսկում է ազգի համար մարտնչած ու իրենց կյանքը նվիրաբերած արծիվներին եւ հուսադրում, որ դեռ բացվելու են բարի արշալույսներ հայոց երկնակամարում։ Շնորհավորելով մայիսի 28-ի անկախության առաջին հանրապետության անկախության արթիվ, ուզում եմ, որ մեր հանրությունը գոնե իմանա, վերջապես իմանա, որ Սյունիքը Զորավար Անդրանիկի նվերն է հայ ժողովրդին, որ Բերձորի միջանցքում մինչև այսօր կան Զորավարի ոտնահետքերը, հաղթական ոտնահետքերը մինչև Շուշի, եւ դրանք օրնված տարածքներ են, այդտեղ կա Անդրանիկի ոտնահետքերը, այդտեղ կա Նժդեհի ոտնահետքերը, եւ մնալու են դրանք հավերժ, անառիկ ու հայկական։ Հայ ժողովուրդը իր պատմության ընթացքում նվաճել է 4 գագաթ՝ Սուրբ Մեսրոպ, Կոմիտաս, Կաթողիկե եւ Անդրանիկ։ Նրանցից զատ ոչինչ չունենք, որ ճշմարիտ հաղթանակ ու անվիճելի նվաճում լինի, ասել է հայ մեծ գրող Շահան Շահնուրը։
Անդրանիկ Զորավարը մեր կենսագրության վեհագույն գագաթներից է։ Մի անուն, որը նույնանում է Փառքի ու հաղթության հետ։ Մի անուն, որով կնքվել են բազում սերունդներ։ Մենք այդ դրոշակագիրներն ենք։ Հավատում ենք, որ մեր հայրենիքում դեռ կլսվեն հաղթության նոր երգեր։ Կհանդիպենք։ Հագուստը դրամադրել է Love Republic Armenia խանութ սրահը։